Պարոն Հակոբյան, Բագրատ Սրբազանը հայտարարել էր, որ Կիրակի օրը մեծ հանրահավաք է լինելու, որտեղ կոնկրետ գործողությունների մասին է խոսելու։ Ինչ կարելի է սպասել այդ հանրահավաքից, ինչ գործողություններ կարող են լինել ըստ ձեզ։ Երևի թե ավելի կոնկրետ սպասեն Կիրակի օրվան Բագրատ Սրբազանը ասի, բայց ես ենթադրում եմ, որ գործողությունները պիտի լինի ենթադրաբար համանդրական դաշտում, իրավական դաշտում։ Ենթադրաբար ես սպասում եմ լսել, թե ով է լինելու մեր թեկնածուն, ես ունեմ իմ ակնկալիք, ունեմ իմ ցանկությունը, թե ով լինի մեր թեկնածուն, ակնկալում եմ լսել, ինչ գործընթաց է գնում ազգային ժողովում, ինչպես պետք է գործընթացը, եւ մնացած հարցը։ Սպասենք Իրաքի օրվան շատ հարցեր այդ օրը բոլորիս համար բարձ կլինի։ Հուսանք, որ շարժումը հասնելու այն նպատակին ու շատ մոտ ենք, որտեվ արդեն ակնհայտ է մա համախմբումը, հասարակության լայն շրջանները, եթե բոլորը, բոլոր կարող ուժերը, բոլոր մտածող ուժերը, հայնասեր ուժերը այսօր Սրբազանի կողքին են կանգնած ու վստահ եմ հաջողելու է։ Իմպիչմենթից խոսեցիք, բայց շատ ժամանակ ԿՊԵ-ականները ծաղրանքով են վերաբերվում այս ամենին, ասում են, որ իմպիչմենթի գնալ չի լինի, շարժումը մարելու է եւ նմանատիպ այլ բաներ։ Ինչ կարծիք ունեք դուք այս մասին, ինչի համար են նման հայտարարությունները։ Ես մի բան կարող եմ ասել, որ նույն հայտարարություն անողները ուղղակի իրենք չգիտեն 5 ժամ հետո իրենք ինչ են անելու։ Իրենք այսօր ուղղորդված հայտարարություն են անում, իրենք ստանում են իրենց խմբերից, մեսենջերներից իրենց հանգները խոսելու, բայց ես վստահ եմ, երբ որ ժողովուրդը ասի իր խոսքը, ժողովուրդը դուրս գա փողոց ու պահանջի, իրենցից շատերը շատ սիրուն հասկանում են, որ իրենց փրկության միակ տարբերակը այդ իմպիչմենտի կոճակ սխմելն է։ Ես հավատում եմ, որ դա լինելու է, ու իրենց խոսքերը ես ասում եմ, երկու ժամ հետո իրենք կարող են լրիվ ուրիշ բան ասեն, պետք չի դες մի վստահել իրենց խոսքին։ Իսկ դուք ո՞ւմ եք տեսնում վարչապետի թեկնածու որպես։ Ես ինքս տեսնում եմ մարդուն, ով կարողացել է համախմբել այս ամբողջ շարժումը, ով կարողացել է հայտաբերել այդ քաղաքական ուժերին համախմբել իր կողքը, ու եթե իրավական դաշտում իրավական խնդիրները լուծելի են, ու ես վստահ եմ լուծելի եմ, որտեղ չունենք որևէ համանդրական արգելք, իմ կարծիքով ես ունեմ իմ թեկնածուն, դա այն մարդը պետք է նա, որ այս ամբողջ պրոցեսը ղեկավարել, այս պրոցեսը տարել է։ Ու սպասենք Իրաքի օրվան, տեսնենք ինչ կասի Սրբազանը դրսում։